ամպ չող չունենք, Տիգրանը չկա։ Մարտի 8-ի իր ամենամեծ նվերն էր Տիգրանը։ Փայլուն մոմերը որդու գերեզմանաթմբին է դրել մայրը։ Հիշում է 22 տարի առաջ այս օրը, երբ Տիգրանը ծնվեց Ստեփանակերտի ծննդատանը, բոլոր բժիշկներն ապշած էին։ 5 կիլոգրամ էր քաշը, հասակը 58 սանտիմետր։ Փոքրիկ աժդահան ամենանուր փոքին ուներ։ Միշտ ասում էր մամիչես ինձ այդ օրը ծնդան վերել, ինչու, ասում է, դե աղջիկներին բոլորին ես շնորհավորում եմ, իրանք էլ ինձ են շնորհավորում։ Բլոկադայի ժամանակ այստեղից այնտեղից ձու ալյուր էր գտել Զորամասի կապավորը, փոքրիկ տորտ խել Տիգրանի համար, վերջին անգամ երազանք պահեց։ Նկարը հանել էին տղաները և այդ իրա զարմանքը, ոնց էին իրան հեփի բյորզդեյով կանչում, ինքը ուղակի ապշել էր, որտև անսպասել էր դա իրա համար, որ դիրքերում, բլոկադայի պայմաններում Արցախի հնարավոր էր այդքան անել։ Այդ ժամանակ Ադելինան Երևանում էր։ Սեպտեմբերի 19-ին այնքան կարճ խոսեց որդու հետ, 9 ամիս չէր տեսել։ Ամեն օր է գալիս Եռաբլուր, պատմում ամեն ինչ։ Տիգրանին ցույց է տվել նրա մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանը։ Նստում եմ իր քարի, շիրմաքարի դեմը և միշտ փորձում եմ ինքս իմ հարցի պատասխանները գտնել, ինչու։ Համ գիտեմ, համ չգիտեմ, գիտեմ, որովհետև մենք ենք դա սիրակել, հայրենիքը սիրել։ 44-օրյա պատերազմին Տիգրանը Ջաբրայիլում էր, երբ նահանջի հրաման է եղել, մի ուսապարկով հետը փրկել է Ջաբրայիլի եկեղեցու խաչն ու աստվածաշունչը։ Մայրն ասում է, պատերազմում վիրավորված որդին բուժվելուց հետո նորից վերադարձել է դիրքեր, իրենցից թաքուն 3 տարով պայմանագիր կնքել պաշտպանության բանակի հետ։ Հայրենիքի պաշտպանությանը կանգնեց մինչև վերջ, մենակ իր կռիվը տարավ և նահատակվեց Արցախյան վերջի պատերազմում։ 5 օր Տիգրանը գրկախառնված է եղել մայր հողի հետ։ Սեպտեմբերի 24-ին փրկարարները գտել են նրան։ Տիգրանի հեռախոսում մի ծրագիր է եղել, որ ցույց է տալիս, երբ է վերջին անգամ շնչել։ Իր սրտի կանգը եղել է սեպտեմբերի 19-ին 17:42 րոպե։ Ադելինայի ամենասիրած տոնն էր մարտի 8-ը, 2 տոն, որ մեծ շուքով նշում էին Արցախի իրենց տանը։ Հիմա չի թողնում, որ որդու Շիրիմին մի ծաղիկ չորանա։ Գանը Մովսիսյան, Հենրիկ Համազասպյան, Արմենապրեսյան, Հայլուր։